Halen im Schatz hier die Baschanoschner, die war die Kinoer Zellunet. Der ist hätte ich ihn zu rennen. Jetzt schon ein Horak-Tarkmann, attent auf das nähere Gerocht-Tarkummen. Jetzt wird mehr Trachuzam aus dem Bodoritheit nicht wohl, vor mehr Bohrig auch mit Schatz ihr was gogan. Ihr Bidali, kum attent hast da viel, Hajuhasar Baschanoscht. Kogadjan, sagt dann schon auf dem Käse, Hajuhasar Baschanoscht hast nicht wahr, ich hoffe. Ցանկանում եմ ավելի մեծ հաջողություններ եւ կյանքում եւ YouTube-ում։ Անչափ շատ եմ սիրում քո բոլոր վիդեոները եւ անհամբերությամբ միշտ սպասում եմ քո բոլոր հումորային հենալի վիդեոներին եւ որպես բաժանորդ կցանկանամ որ լինես ել ավելի ակտիվ, իսկ ովքեր որտեղ չեն բաժանորդ թագրվել Բիձա Ալիքին, Բիձա Ալիքի սիրկեն կլինի նկարագրության բաժնում եւ նաեւ կհայտնվի այս վիդեոյի վերջում։ Վերջին վարկաններին ձեր էկրաններին, ովքեր որ առաջին անգամ էին իմ ալիքում, բաժանորդագրվեք նաև իմ ալիքին։ Հայկական YouTube-ը հիմա էլ ավելի մեծ արագությամբ սկսել է զարգանալ, եւ հուսանք որ այս տարի մենք վերջապես կունենանք YouTube-ը։ Աջակցեք ինձ լայքերով, բաժանորդագրվեք նաև իմ ալիքին, բաժանորդագրվեք Բիձա ալիքին։ Շտորին ալիքում սպասում են ավելի հետաքրքիր վիդեոներ։ Բոլորիդ հետ անչափ շնորհակալ եմ դիտման համար։ Ձեզ հետ Սուրենն էր, ամենահետաքրքիրը դեռ առջևում է, կհանդիպենք, հաջողություն։